Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մոտ 3 օր առաջ այս ամբիոնից հնչեցին մեկ հայտարարություն, որը թերևս ինձ համար առանձնահատուկ նշանակություն ունեցող հայտարարություն էր եւ կարծում եմ, որ այդ թեմային պետք է անդառնամ։ Պարոն Գաբրելյան, իրապես հիացած եմ ձեր ելույթով կապված այն հարցի շուրջ, որ դուք խոսեցիք Արևմտյան Ադրբեջանի խնդիրների եւ խնդիրների մասին եւ այդ հարցը իրապես կարեւորում եք, սա ասում ամենայն անկեղծությամբ եւ գնահատում ձեր անկեղծությունը։ Հաջորդ հատվածը մեզ մոտ կա մի շատ կարեւոր խնդիր։ Ադրբեջանից եկող մարտահրավերների առհամարանքի քաղաքականության խնդիր։ Այսօր ես խոսելու եմ Ադրբեջանի ռազմական բյուջեի եւ իհարկե զորավարությունների մասին, որոնք ըստ էության ցույց են տալիս այն սպառնալիքները, որոնք կան մեր երկրի նկատմամբ եւ ռեալ խնդիր են ստեղծում մեր ժողովրդի համար։ Ուսումնասիրել եմ 2023-ից 26 թվականի ռազմական բյուջեն եւ համատություն արել Հայաստանի Հանրապետության ռազմական բյուջեի հետ։ Հարաբերակցության առումով ասեմ, որ 1 ԱՄՆ դոլարը հաշվարկվել է 1.70 մանատով, 2022-ից մինչև 26 թվականին դա փոփոխության չի ենթարկվել։ 2023 թվականին Ադրբեջանի ռազմական բյուջեն կազմել է 3.1 միլիարդ դոլար, 2024-ին 3.7 միլիարդ դոլար, 2025-ին 4.9 միլիարդ դոլար եւ այս տարվա բյուջեն կազմել է 5.1 միլիարդ դոլար։ Եվ որպեսզի ավելի ճիշտ լինի թվաբանական հաշվարկը, մենք միշտ պետք է հաշվի առնենք, որ յուրաքանչյուր տարվա տոկոս հաշվարկվում է արդեն մեծացած բյուջեի նկատմամբ։ Այսինքն ստացվում է, որ 23 թվականից մինչև 26 թվական Ադրբեջանի ռազմական բյուջեն աճել է մոտ 2 անգամ, իսկ ավելի ճիշտ 1.94 անգամով։ Եվ այսպես 23 թվականի տվյալների համաձայն 2.64 միլիարդ դոլար է կազմել Ադրբեջանի ռազմական բյուջեն, իսկ 26 թվականի պատկերով արդեն 5.13 միլիարդ դոլար։ Հայաստանի մասով ես շատ չեմ խորացել թվերի մեջ ի նկատի ունեմ տարեկան հաշվարկով, որովհետև կարծում եմ բոլորը լավ տեղյակ եք, դրա համար վերցրել եմ ընդամենը 2 տարեթիվ 25-26 թվականին։ 25 թվականին Հայաստանի ռազմական բյուջեն կազմել է 1.74 միլիարդ դոլար, որը նախորդ տարվա համեմատ մոտ 20% ավել է, եւ 26 թվականի ռազմական բյուջեն կրահեք ինչ, իհարկե ոչ թե աճել է, այլ նվազել է, եւ այդ նվազման տոկոսը կազմում է մոտ 15%, մինուս 15%։ Եվ ամենակարևորը ինչ ինձ զարմացրել է, շատ է զարմացել ամենայն անկեղծությամբ, դա Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի, այսինքն պարոն Սուրեն Պապիկյանի մեկնաբանությունն է հարցի շուրջ, ես ուղիղ խոսքի մեջ բերում եմ ընթերցում։ Հայաստանը իր կարիքներին համապատասխան շարունակելու է բարեփոխումները, այդ թվում սպառազինության եւ ռազմական տեխնիկայի գնումները, բայց օգոստոսի 8-ը կարևոր իրողություն է, այսինքն խաղաղության կոչված process-ը, եւ այն չի կարող մեր կողմից չընդունվել որպես կայացած փաստ, բնականաբար դա պետք է ունենա իր հետևանքները։ Ես միշտ զարմացել եմ, ասում եմ, մեր քաղաքական միտքը ոնց է շարժվում, որ երբեք հաշվի չի նստում այն սպառնալիքների հետ, որոնք գալիս են Ադրբեջանից։ Ինչի օրինակ Ադրբեջանը նույն խաղաղության տրամաբանության շրջանակներում հաշվի չի առել Հայաստանի բարեկամքը խաղաղության գնալու ճանապարհի եւ չի նվազեցրել իր ռազմական բյուջեն, քանի որ կա այսպես կոչված շատ փչված փուչիկը խաղաղության եւ ինձ համար առնվազն այս առումով շատ տարակուսելի են համատությունները եւ ընկալումները Հայաստանի քաղաքական դաշտում։ Եվ ամենակարևոր հանգամանքը, որին կուզեմ անդառնալ, դա նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի զորավարությունների թիվն է 24-25-26 թվականները, որոնք նույնպես ցույց են տալիս այն չասեմ սխալ, բայց մտածածին քաղաքական ուղղությունը, որը ինքնին իր մեջ պարունակում է շատ լուրջ մարտահրավերներ։ Հայաստանում զորավարությունները եւ Ադրբեջանում զորավարությունների թիվը պայմանավորում են, ասեցի 3 տարով։ Այսպես Ադրբեջանում 24 թվականի զորավարությունների թիվը եղել է 15-ի, այսինքն խոսքը գնում է կրակային, ուրեմն մարտական կրակով զորավարություններին 15 անգամ արվել է Ադրբեջանում 24 թվին, Հայաստանում 10 անգամ։ 25 թվականին Ադրբեջանում անցկացվել է 17 զորավարություն, իսկ Հայաստանում 9։ 26 թվականին մինչև այսօրվա տվյալներով
12 անգամ անցկացվել է ռազմական զորավարությունը մարտական կրակով, իսկ Հայաստանում 7 դեռ։ Ես այս թվերի տարբերությունը իրականում շատ ավելին կարող լիներ, ես եթե ներառեի այս թվերի մեջ ոչ թե կոնկրետ երկրի ներսում երկրի միայն այդ զինված ուժերով անցկացված զորավարությունները, եթե ես դրան գումարեի երկկողմանի կամ բազմակողմանի զորավարությունները, հավատացնում եմ ձեզ, շատ խայտարակ վիճակ կլներ Հայաստանի Հանրապետության օրինակով։ Սա ամենայն անկեղծությամբ եմ ասում եւ խորը ցավով։ Ես կուզեի այս ամբիոնից հաջորդ մեր գործընկերներ քաղաքացիական պայմանագրի կուսակցության падգամավորն երբ որ ելույթ ունենան, գան այս ամբիոն եւ հիմնավորեն, որ իրենք չեն շարժվում Ադրբեջանի խաղաղության օրակարգով։ Ես սուտ խոսել եմ այս երկու տվյալների մասին։ Մենակ մի հատ շատ կարևոր խնդրանք ունեմ, չգաք այստեղ, չխոսեք ոչ Լևոն Տեր-Պետրոսյանից, ոչ Ռոբերտ Քոչարյանից, ոչ էլ Սերժ Սարգսյանից։ 8 տարի կառավարում եք։ Եկեք խոսեք ձեր կողմից կառավարված process-ների եւ ժամանակաշրջանի հարցերից։ Խոսեք 8 տարվա process-ից եւ իհարկե ապագայից, մենք խոսելու ենք ապագայի մասին։ Մենք այստեղ չենք քննարկում արդեն տեղի ունեցած process-ները, մենք քննարկում ենք ապագան։ Իդեպ ասեմ, 8 տարվա կառավարման ընթացքում քաղաքացիական պայմանագրի կուսակցության Ադրբեջանի ռազմական բյուջեն աճել է 8 անգամ։ 8 անգամ։ Եվ ամենակարևորը հաջորդ քաղաքացիական պայմանագրի կուսակցության падգամավորի ելույթ ունենալուց բոլորին հորդորում եմ այս ամբիոնից շնորհակալություն հայտնել ազգային բարերար Սամվել Կարապետյանին 44 օրյա պատերազմի ժամանակ իդեպ ձեր իշխանության օրոք ռազմական օգնություն տրամադրելու համար։ Մյուս հատվածը, որը թերևս ինձ համար շատ ցավալի հարց է եւ էմոցիաների առումով բավական զուսպ պետք է լինեմ, քանի որ շարժվում ենք բարեկրթության օրենքներով, սիրելի հայրենակիցներ, այսօր քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը դատում է ձեր խիղճը, ձեր միտքը, ձեր հույսը եւ ձեր հոգին։ Քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը դատում է ձեր հորը, ձեր որդուն, ձեր սուրբ հոգուն եւ ամենակարևորը ձեր ինքնությունը։ Հայ առաքելական սուրբ եկեղեցին 17 դար շարունակ եղել է մեր ժողովրդի ինքնության, հավատի, հույսի եւ պետականության հիմնասյուներից մեկը, եթե ոչ ամենակարևոր հիմնասյունը։ Այն որ դուք այսօր աշխարհում խոսում եք ամենահին լեզուներից մեկով, այսինքն հայերենով, կրում եք 17 դար շարունակ փոխանցվող մշակույթը եւ ունեք պատիվ կոչվելու հայ, դա միմիայն հայ առաքելական սուրբ եկեղեցու շնորհիվ է։ Եվ այստեղ կուզեի մի շատ կարևոր խնդրի մասին խոսեի, եւ այն ժամանակ հռոմեացիները խաչում են Հիսուս Քրիստոսին, դուք հիմա խաչում եք Հիսուս Քրիստոսի ժառանգած հավատը եւ այն խաչը, որը համարվում է փրկության գործիք։ Նորին Սուրբ Օրսություն Տեր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը եւ Գերագույն խորհրդի հոգեվոր 6 անդամ, այսինքն եպիսկոպոսները, Նաթան arczepiskopos Հովանիսյանը, Հայկազուն arczepiskopos Նաջարյանը, Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը, Հովնան եպիսկոպոս Հակոբյանը, Մակար եպիսկոպոս Հակոբյանը, Վահան եպիսկոպոս Հակոբյանը դատվում են գիտեք ինչի համար։ Երկու պատճառով։ Առաջինը, որ իրենք չեն գնացել Հուդայի ճանապարհով, չեն ենթարկվել այդ բերկրանքին շակերտների մեջ եւ ամենակարևորը չեն ենթարկվել Հարավային Կովկասի մուսուլմանների նախագահ Ալաշուքյուր Փաշազադեի հրամաններին։ Իրապես ինձ համար շատ դժվար է հարցի մասին խոսել, շատ զուսպ, որովհետև սա ես համարում եմ անձնական վիրավորանք իմ հասցեին, իմ մյուրոնի հասցեին եւ իմ ընտանիքի հասցեին։ Եվ Հայաստանում միակ մարդը, ով պետք է կրի խիստ պատիժ, կանգնի դատարանի խիստ պատժի առաջ, դա Նիկոլ Փաշինյանն է։